Հիմա թող Կտրիչ Ներսիսյանը կողմնորոշվի, ինքը զբաղվում է եկեղեցականներով եւ ժողովրդի հոտով, բայց ինքը չի կարող զբաղվել, որովհետեւ առ որերորդ ամիսն է արդեն, մենք մի հարց ենք ուղղել իրան, ինքը թող ասի, որ արդյոք խախտել է իր կուսակրոնությունը եւ այդ պատասխանը հստակ պետք է հնչի իր մոտ, բայց նա փոխարենը հաղորդակցվելու, խոսելու, արտահայտվելու իր ուղերձները միմիայն ընդդիմադիր հայացքներով ուղղված ուղերձներ են եւ կոնկրետ որևէ պատասխան չի հնչում։ Նախ որովհետեւ ինքը չի կարող ուրանալ իր երեխային, որովհետեւ իսկապես նա ունի զավակ եւ դա բազմիցս բարձրաձայնվել է եւ եթե այդպես չլիներ, անմիջապես հերքում կլիներ։ Ինչևէ, որպեսզի նման վատ իրավիճակում չհայտնվի, փորձում է շուրանալու փոխարեն լուռ պառակտում մտցնել հոգեւորականների մեջ, ինչը կարծում եմ իրեն այլևս չի հաջողվում եւ շուտով միգուցե ականատես կլինենք այն իրավիճակին, որ եկեղեցին կմաքրվի կարգալույծ եղած Կտրիչ Ներսիսյանից, որովհետեւ նա իսկապես ինքն իրեն կարգալույծ անելու որոշում մի օր պետք է կայացնի։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։